Миста Лайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Гульген Арсеньяна, Нарабрэм Усатан Дашунцунур, Деспан Шанапи, Кхандрам Эсмасов Дзэрш Гнатакан Этап, Ерек Амбурчоя, Арсеньяна... Դե պաշտոնական կարծիք չկա, բայց կան լուրեր, որ ուզում են նշանակել, բայց Ռուսաստանը դեմ է։ Բավականի երեք շատ ասում է, շատ կոպիտ մեսիջ է ուղարկել, թե Գուրգեն Արսենյանի նմանները տեղ չունեն։ Դե ես չգիտեմ աղբյուրը որն է, որտեղից է այդ նման հայտարարությունը արվել։ Ամեն դեպքում, բայց նորմալ կհամարեմ, եթե Ռուսաստանը մերժի, իհարկե այդ Ռուսաստանի դեսպան չպետք է լինի մարդ, որը որ հակառուսական հայտարարություններ անում եւ քայլեր է անում։ Էկմանից ովք էր անում դեմահայրուսական հարստակությունների պատմանը, չեղավ Հռոմի ստատուտի վավերացմանը, քննարկմանը եւ չմասնակցեցնա։ Դե ամեն դեպքում նախկինում էլ է հայտարարություն։ Եթե մեկին թվում է, որ Ռուսաստանը մոռանում է նախկինում արված հայտարարությունները, այս կամ այն անձը սխալվում են, ամեն ինչ ֆիքսվում է, ամեն ինչ գիտեն, նույն դեսպաններին, որոնց փորձում են նշանակել Մոսկվայում, դեսպաններին կենսագրությունները քննում են, նայում են ինչ արտահայտություններ են արել, ով է, ինչ է եւ այլն։ Ինչպես է քվեարկել այս կամ այն հարցի, նախկինում ինչեր է արել ոչ միայն այս իշխանությունների օրոք։ Այսինքն նորմալ կհամարեմ, եթե իրենք չընդունեն, դա թող իշխանությունները այնպեսի մարդուն առաջարկեն, որը որ հայտնի չի իր հակառուսական կեցվածքով եւ կարող է աշխատել Ռուսաստանի հետ։ Դե իրենք չեն առաջադրում, արեմուտքից հուշում են, ասում են այս մարդուն առաջադրեք։ Սադրում են Ռուսաստանին, բարկացնում են, ասում են նյարդերի հետ խաղացեք, ասեն Գուրգեն Արսենյան, լավ է Լևո Շիրինյանին չեն առաջարկել, կամ չգիտեմ ինչ-որ մեկին, որը որ կամ Բաբաջանյան Արմանին, կամ ասենք Խզմալյանին, այո։ Ամեն ինչ հնարավոր է, դա արեմուտքի գործել է, ոչ թե իրենք սիրում են այդպեսի բաներ անել, այսինքն սադրել, այսպես ձեռք առնելու աստիճանի ինչ-որ քայլեր իրականացնել, դե բայց Ռուսաստանը իր քայլերը հետևողականորեն անելու է։ Հասկանում եք խնդիրի ինչն է, արեմուտքը հիմա ձգտում է երրորդ համաշխարհային պատերազմ բռնակել, և հնարավոր է այդ պատերազմը տարածել նաև նույն հարավային Կովկասում։ Հիմա Ռուսաստանը այդ լավ գնահատում է, հասկանում է, և չի անում քայլեր, որը որ Հայաստանին կգցեն այդ ողբերգության մեջ։ Լավ իմանալով այս իշխանության գործելավոճը, լավ իմանալով Փաշինյանի անհավասարակշիռ բնավորությունը, որ կարող է ինչ-որ անհավասարակշիռ ձևով ինչ-որ որոշումներ կայացնի, որ հետո խնդիր դառնա Հայաստանի Հանրապետության համար և մեր ժողովրդի համար, այս ամեն ինչ լավ գնահատելով Ռուսաստանը իր քայլերը ծանրակշիռ ձևով կառուցում է։ Այսինքն այս առումը ոչ թե ստացվում է Հայաստանի մասին էլ է Ռուսաստանի նախագահը մտածում, այսինքն ոչ չի անում քայլեր, որոնք այլ ավելի կբարդացնեն մեր իրավիճակը։ հասկանում եք խնդիրը ինն է, որ Ռուսաստանը այդ ամեն ինչի տակից դուրս կգա, եթե մեծ պատերազմ բռնկվի կամ այլ իրադարձումները ողբերգական լինեն, ինքը տակից դուրս կգա, բայց մենք դուրս չենք գա։ Դրա համար ինքը պետք է ամենա իր քայլը կշրադատի, հավասարակշռի, որ հանգարտ խնդիր չառաջացնի եւ իր համար, եւ մեր համար, եւ մեր հարաբերությունների համար։ Առանց այն էլ վիճակը այդքան լավ չի այդ հարաբերությունները, հիմա ինքն էլ գնա սրման։ Դրա համար ես միշտ հենվում եմ, ես կկնվեմ նորից, խորհուրդ եմ տալի բոլորին էլ միշտ առաջնորդվեն Ռուսաստանի պաշտոնատար անձանց, նախագահի, արտգոսնախարարի եւ մյուս պաշտոնատար անձանց պաշտոնական կարծիքներով, ասենք նույն ուժային կառույցների կարծիքներով եւ այլ եւ այլ։ Եվ այդ դեպքում արդեն սխալվելու հավանականությունը քիչ կլինի։ Կարծում եմ սա այս գործելավոճ, եթե բռնենք, քիչ կլինի հավանականությունը, որ կսխալվենք։